Pizza Hunters'ı. Pizza Hunters'ı katakı bir herke bayt. Hiç burada iyi hamar eski. Madika tava açgın erik ve kantadık şef koharar madika tava açgın. Ha, okey. Ve paçık hanım. Paçık, paçık. İma bolur tavaya kansın. Değer o çare mi hiç. Անցավ։ Ուհ։ Շատ հեշտ է։ Այսօր ինչ ենք պատրաստում, հիշում եք, մրցույթ ենք անում, համեղ բաղադրատոմս եք ուղարկում contact@hegine.com։ Ամսվա վերջում փորձում ենք, հետո ընտրում ենք ամենա հեշտը, համեղը եւ հետաքրքիրը։ Ու հաղթողին բաժակներ ենք նվիրում։ Ես եմ նվիրում։ Այսօր ինչ ենք պատրաստելու, Գայանե Առաքելյանի պապայի տոլման։ Հենց այդպես էլ գրել է, պապայի տոլման։ Պատրաստվում է կտրատած տավարի մսով մանր, բլղուրով ու թթու կաղամբով փաթաթում է համեմունքները, արդեն մոտավորապես պատկերացնում եք, այնտեղ բաղադրատոմսի մեջ կարևոր բաղադրիչ կա, սահման սերու նվիրում, դա էլ կավելացնենք, դրանից համեղ տոլմա չի լինի։ Այնպես որ Գայանե ջան, այսօր էլ ենք պատրաստում տավարի մսի փոխարեն մենք նախընտրում ենք հավի կրծքամիսը, դուք կարող եք նույնիսկ կարծում եմ գարան մսով էլ շատ համեղ կլինի, մատխաշ։ Դուք միսը ընտրեք, մեզ մոտ հավի կրծքամիս է, կանաչեղենից մաղադանոց համեմ, սև պղպեղը կարող եք նախապես ամանի մեջ, այո, տալ երեխան, աղա զբաղվի, ինձ մոտ մոտավորապես 450 գրամ միս է, մի բաժակից մի քիչ պակաս մանր բլղուր։ Հիմա ինչ եմ անելու, մինչև նա աղում է, ես էլ մանր կկտրատեմ, այս ամեն ինչը կխառնենք, տոմատի մածուկ ունեմ, մածուկ, չէ, թանձրուկ, թանձրուկ ունեմ, ցավոք սրտի, կարմիր տակտեղի մածուկ չունեմ, մի փոքր աջիկա կդնեմ, թող կարմիր տակտեղը մեջ լինի, կանաչիներից ռեհան ունեմ, հա, դիր տղես, դիր, ռեհան ունեմ, սոխ բնական է, կլինի, սխտոր էլ կդնենք, տոլմա է վերջո։ Կարծում եմ այս տեսակ բանը էլի համային ճաշակ գոյություն ունի, ըստ ձեր համային ճաշակի ինչ համեմունք կնախընտրեք, կավելացնեք, որ հավով եմ անում հավի մսով, քարի կդնեմ, քարին չէ, սպասի, համբերի, քարին հավի հետ շատ լավ է, տավարի հետ կարող եք պարզապես սև պղպեղ, կարմիր պղպեղ, քեմոնն է շատ լավ, այդ արդեն կորոշեք, կորիենդր եմ դնելու, քեմոն դնում եմ, գիտեք, քեմոն սիրում եմ։ Այ մանելու։ Հա, դիր, կորիենդրի փոշին լավա բացի, շատ լավ, ենքը չապը գիտի։ Մի խոսքով, հիմա այս ամեն ինչը իրար եմ հավաքելու, թթու կաղամբը իմ դրածը չէ, բայց կոգտագործվի կգնա, թթու կաղամբն էլ ունեմ, մի փոքր էլ աղ կդնեմ, նկատի ունենալով, որ թթու կաղամբը աղի է, ուշադիր կդնեմ, այս պատմությունը։ Հիմա ես սա կտրատեմ, ինք արդեն ձավարը քիչ-քիչ ավելացնում, ապղպեղը նորից աղումա, անենք համը տեսնեք, տեսնենք ինչի մասին ամեր Գայանեի, պապայի տոլման, իր համար մանկությունը հիշեցնող շատ համեղ տոլմա է, գնացինք, մարդ իրա գործը գիտի, ոսորով չի։ Հառնեցիր էտ էլ խառնի, հա, գործ լավ գիտի իրա։ Բնական է, ես ջիլումիլ, ջիլումիլ կհերացնեք, թող գնա։ Հա, հասկանում եմ, դրը չի գալիս էտ, նա ինս ենս պետք հառնես։ Եսօր են ձախ ոտքից հարտնացել, թե աջ ոտքից, թնգթնգում Այո, դե խարը, ես էլ կտրատեմ, ավելացնեմ, կանաչին էլ մանր, մանր։ Հառնել է, իր աշխատանք նարել է, ձավարն ու միսը իրար խառնված են, հիմա առակ առակ սխտորը կքերեմ,
սոխը քերիչով կանցկացնեմ ու մտածում եմ, քանի որ հավ է, անյուղ հավ է, մի փոքր բուսայուղով երևի կարմիր սոխ առած կանեմ տոմատի թանձրուկով, կհամեմեմ, վրան կլցնեմ, հետո կեփեմ տոլման։ Հիմա ձայներից էլ կարտնա, հացները սկուտենք։ Հիմա այն ինչը որ պատմել էի, արագ-արագ անեմ։ Այս մի փոքր սոխը բավական է մեջը։ Համ մեջը սոխ կդնեմ, համ էլ քերիչով կանցկացնեմ։ Սոխ առած կանեմ, քերիչով կանցկացնեմ։ Ինչ տոմսը, տոմայից համով բոմբ է կա պատրաստենք։ Սոխն ու սխտորը քերեցի, մի քիչ էլ թարմ համեմ մաղադանոս դրեցի, չոր կանաչիները ցիտրոնել եմ բերել, հա, ցիտրոնը տոլմայի հետ ընտիր համ է տալիս։ Ցիտրոնը անգլերեն սևորին է, շատերը հարցնում են հետո, անուշ ռոզմարին չի, անուշ համունի տոլմաների հետ մամաս պարտադիր դնում էր, ռեհան էլ, Հայաստանի ցիտրոն, Հայաստանի ռեհան, իսկական հայկական համերը պահպանում ենք։ Եթե այս տոլման ինչ-որ հատուկ անուն ունի, պետք է որ բլղուրով տոլմա լինի, չէ, բայց տարբեր միայն բլղուրովն էլ կա, որովհետև եթե ինչ-որ հատուկ շրջանի տոլմա է, հələ ասեք իմանամ, էս էսպես ինչ է ուզում անել, հա, համեմունքներս էլ մի հատ արագ, համեմունքները ըստ համի, էլ չասեմ, գիտեք չէ, ըստ համի, որ նա ինչքան որ ձերքը ասում ա դիր, ա այդքան։ Կարին դրեցի, կորիանդար դրել էր, չէ, կորիանդար էլ չեմ դնում, տեղը տեղին շեֆը ավելացրել էր, քեմոն եմ ավելացնում, մի փոքր, աղել կանեմ, թեթևակի, հետո աղը կստուգենք ընթացքում, հենց եռած ջրի համով կստուգենք աղը, ես էսպես, հալեպի, հա, հիշում եմ, որ հանեցի, չդերեցի, ես էլ հունից ընգել ենք մի քիչ, կարմիր տաք տեղը հալեպի, ինձ թվում է պարտադիր է դպրոց սիրողների համար, հատկապես աչիկան կպահեմ սոխարացի մեջ, կլցնեմ վրա, թող իրար հետ էփվի, սրանից մի փոքր դրեցի, չեմ հիշում, ասեցի չէ, ասեցի այսօր ընդհատվել ենք կեսից, սև պղպեղը աղացել է, բայց մի քիչ էլ աղանք, սև պղպեղը շատ լավ համա տալիս մսին, ես էլ դրեցի, բան մոռացել եմ, ոնց որ չէ, հիմա մի հատ կխառնեմ, իրարով կանցնի, սոխարածս վրան կդնեմ ու արագ-արագ, փոքր չափաբաժին է, արագ-արագ կհավաքեմ, կփաթաթեմ ավելի ճիշտ, կհավաքեմ էլի, նա ձեռնոց հագնեմ, մարդավարի խառնեմ էլի, որ բան հասկանա միսը, էլ ինչ կարելի էր ավելացնել, ոչ մի բան երևի, սամիթն էի մորացել, չոր սամիթ էլ կդնեմ, հավի հետ սամիթը լավաված չի, պատրաստա միջուկը կամ խճողակը, խճողակը պատրաստա, մի կողմ եմ դնում, սոխարացի սորական մանր սոխը կկտրատեմ բուսայուղով, կարող եք կարաքով, եթե յուղասեր եք ավելի, բայց բուսայուղով թեթև կլինի, հեշտ կմարսեք, ձեզ լավ կզգաք, վազում եմ բուսայուղը, բերում եմ սոխարածը, անում եմ, արագ-արագ հավաքում ենք, սոխ կարող եք մեծ-մեծ էլ, կիսալուսնաձև էլ կտրատել, ինձ թվում է, ով ինչպես կնախնդրի, ես էլ պատրաստ եմ, հիմա բուսայուղ ինձ մոտ ավոկադոյի յուղ է, ցանկացած բուսայուղ էլ համեղ ա լինելու, երկու երեք ճաշի գտալ, ասեցի չէ, մոտավորապես կես կիլոգրամից պակաս ա միսս, մի բաժակից պակաս էլ բլղուր եմ դրել, ավել պակաս դնելով մեկը համեղ ա լինելու, հիմա սոխն էլ ավելացնեմ, կհամեմ եմ էլի, աղ պղպեղ սոխին էլ կդնեմ, համել աղը մի քիչ կթուլացնի, արագ կտապակվի սոխը, այս կողմի աղից կդնեմ, սա մի քիչ տապակվի, իրարով անցնի, հենց սոխը կարմրեց, թանձրուկը կդնեմ, աջիկան կդնեմ, մի քիչ սև պղպեղ կանեմ, ռեհան էլ կանեմ, թող լավ ճող համեմված սոխարած լինի, ավելի համեղ կլինի, հետ էլ էլ պես, կարող եմ արդեն երևի սկսել փաթաթելը,
որ ժամանակ չկորցնենք, ինչև սա տապակվի, ես կպատակեմ։ Արդեն լվացել եմ, պատրաստի էր աղաջուրը վրայից հանելու համար, լվացել եմ։ Մեծ-մեծ փոքր-փոքրով ինչպես ուզում ա պատատի իր տոլման է։ Ես կպայեմ, ես էլ սոխարացին կլցնեմ։ Միատը պղպեղ վերջում կդնեմ վրա, պղպեղի համը սազում է տոլմային։ Չափերը նայեմ, կոշտերը պետք ա հանվի։ Արքա! Մել արքայի ձայնից հազարտնելու։ Հացրացրեցի թորմարմանդ տապակտի, մեծ-մեծ կանեմ, առակ կպատատեմ կվերջացնեմ, հիմա կպատատեմ այստեղ կտնեմ, տեսնեմ ինչ չապի աման բերեմ, դրա համար նախապես ամանի մեջ չեմ շարում, պատատելն էլ արդեն գիտեք, չէ, ամոթելա, չէ, որ ասեմ, սիրուն, ամեն մեկի չապով վերցնում եք, վրա եք բերում եսպես, ես կողմից ու պտտում ենք, մինչև հասնում ենք տեղ, պետք ա քարը պեշիցս թապեմ, կաղան թթու դնեմ, պասուստոլման ձմրան, նոր տար, նոր տարի ա գալիս, լենց եմ ասում նոր տարվե, հեսա բան չը մնաց, չես հասցնի Հելինա ջան, չես հասցնի, ոչինչ, մի կերպ, կիսաթթու կաղամբով կանեմ, վրան կիտրոն կճզմեմ, արքա ջան, լավ ես տղես, այլ մոտիկ չի գալիս, առաջ արքան էր, կգար, կխարներ, աղը կլծներ, պղպեղը կլծներ, ինձանից կմեղանար, եթե չասեի, մեծանում են էլի, լավա մենք չենք մեծանում, բաղթներս բերել, առակ, առակ, ինչի գթալ չեմ բերում, չէ գթալով վերցնեմ, ուզում են ձերքով վերցնեմ, արքայի ձայնը մի արա, հոքրել կարմիր ոչ կծու տակտեղ եմ ավելացնում, եթե կարմիր տակտեղի մացուկը դրել եք, կարող եք դա չավելացնել, բայց շատ եմ սիրում, որ պասուց տոլման անուշ կարմիր գույնա ունենում, սպրտնած չի լինում, դա շատ կարևոր է, աղպղպեղ մի քիչ ռեհան դրեցի, տոմատի թանձրուկ, մի քիչ էլ աջիկա, մի քիչ էլ կորիանդր եմ ավելացրել, մի քիչ էլ ավելացնեմ, որ չասեք, ինչու՞ չես ավելացնում, սա պատրաստ է, մի կողմ, տոլմաս եմ վերջացնեմ, պատատել իրար վրա լցնեմ, դասավորը մնելոտվի համտեսը։ Ասեց տոլմա է, չէ ասում անցոր սրան։ Ինձ մոտ տպավորվածը, թթու կաղամբով տոլման, պասուց տոլմանը, բացյա պասուց չի, պասուցը պահքիննա, միս չկա պասուցին է, չարգելի բարեկամներ, ես ասում եմ, համ ասում եմ, մի հատ էլ կպատատի, սոխարածս պատրաստ է, սա պատրաստ է, ծկացիք ոտքի վրա առակ տոլմա ստացվեց, որ մտքիս դնեի տոլմա պատրաստ էլ, երևի չեի հասցնի ես կան առագան էլ, ինչ է լավ ճիշտ չապով էր, հիմա մի հատ կացսած բել եմ, երևի մի շերտ տակը բան կպրեմ, անհաջողներից մարդ ես, հանկարծ մտքով անցնի կպչել, բայց թույլ չենք տա, աչքը վրան ենք պահելու, հիմա սիրուն կդասավոր եմ, առամ տոլմաները ֆոտո արեցիք, մինչև, հա, այմեց ֆոտո արելի, մինչև դնելը, մերոնցով ենք, միատ նկարի հետ, մի փոքր իմ ուտելու տոլմա եղավ, իմ քեֆի տոլման, ես եսպես, մի հատել եսպես տակտեղ կդնեմ, համը շատ ասազում տոլմայի հետ, իթե ուզում եք մի հատել սրանից կդնեմ, ձեր խնդրանքով, հերուստադիտողների խնդրանքով, ս
սխտորը հենց այսպես կդնեմ մի քանի հատ։ Կարող եք կեղևահան անել, կարող եք չանել։ Էդ էլ այդպես, աղը շատ զգուշ եմ ուզում լինել, ջուր եմ ավելացնելու, գիտեք, համ ջուր է ավելանալ, հիմա եռմ է ջուրը, համ սոխարացն եմ աղարել, համ էլ թթուկ աղամբը աղիություն ունի, մի փոքր դրեցի, չմտածեք, սպասում եմ ջուրը եռա, իսկ կանաչին էլ, կանաչու շատ չկա, կանաչու համը լրիվ ուրիշ պատմություն է, թարմինը ուրիշ, չորինը ուրիշ, սա էլ հիմա կլցնեմ, այս անուշաբույր զանգվածը, ու մի հատ ափսեով կծածկեմ, երման ջուրը կլցնեմ այնքան, որ մի ափսեն ծածկի ու մի փոքր էլ ավել, ու կդնեմ կրակին, էդվի մինչև եփված է, մի հատ կհանեմ համը, կստուգեմ աղը, կստուգեմ միսը, եփված է, հավի միսը արագ է եփունի միջայլոց, դավարն էլ ման էր, որ կտրատեք պապուկ պապկամիս որ եղավ, շատ համեղ կլի գարան ասով, սա շատ համեղ կլի։ Ջուրն էլ եռած, կլասիկ ափսեն վրան ենք դնում, հետը ջուրը լցնում ենք, որ դրվի կդնես հեղին է, չա փոքր ափսը վերցնել, վստահ եկա չէ, որ հեսա ափսեն հարմարացնելու է, մի րոպե։ Միշտ իր ուղայովա, թեթև կսեղմեմ, ջուրը գնաց։ Մի հատ ստուգեմ, շատ լավա, սա շատ առագ այպելու, շատ ջուր էլ պետք չի, բայց եթե ուզում եք ջուրը շատ լինի, հաց թաթախեք մեջը ուտեք, մենք լավ հաց ունենք, տնական ուզում ենք, մի կիչ ջուրն ավել կանենք, տնում եմ եպվի ու հոմ տեսենք, արկաջան, կեզ ասաց չասաց, չէ, մի հատ էլ կապարիչ կտեմ, կիսապակ կանեմ, հենց երած, երևի ապսենքը, կթողը մի 10 ռոպե, կերա 15 ռոպե, երալուց հետո, նոր ապսենքը վերցնեմ վրայց, կամ էլ կթողնեմ մինչև էր ճապսեով եպվի, տոլման, ինչպես, կուզեմ եմ, ոնց մորացա, կասրամիչ ջուրը լցնեի, ողող էի, չէ, մի փոքր, որ ամեն ինչ սրտովս լինի, ապսուս է բա, ուպս, թե չէ, թշնամում կաթիլ ենք թողելու, այմա հայավարի եղավ, աղի համը չէ մորանակ ստուգել եպելու կես մեջ տեղ, պատրաստ եմ, 25-ից 30 ռոպե, 15 ռոպե երած, ասեցի ապսեն վերցնեմ, աղը ստուգեմ, բույրը տվեց, չդիմացա, աղը ստուգեցի, 25 ռոպեից եպված էր արդեն, այդ ինչ հոմեղ էր պապայի տոլման, կայան է ճան, հիմա կհանեմ ապսեի մեջ կդնեմ մի փոքր էլ թողսարի, որ զգուշ ուտեմ, ծույց տամ, ինչ էի ուզում, սեմ ուզում, հիմա մի հատ տեղավ, մենակ գիտեք ինչ արեցի, մի քիչ կիտրոն ճզմեցի, իսկ խանութի թթուկ աղամբը ոնց որ տունտունիկ լինի, ոչ մի թթվաշություն չունի, հա, մի հատ ամբողջ կիտրոն ճզմեցի մեջը, մի քիչ գծումը ռուն ավելացրեցի, որ տեղը տեղին ստացվի, իսկ ինչ ընտիր բան էր, մինչև դուք ես գեղեցկությամբ հիանակ, հացը կտրատեմ, սրա հյութը հենց այդպես հացով թաթախել ուտելը արդեն մեծ համեղությունը, մինչև չպատրաստենք, չեք իմանալու, ինչի ասին էի պատնում ես կան, ծտակացրեցի մի քիչ, խիղճը լավ բարի, հացը պետք նեղրոպեին գայր, հիմա կսկսեմ համտեսելուց միայն հյութը ու կանցնեմ տոլմային, արդեն մի հատը կերել եմ, չեմ կերել է, կուլ եմ տվել տակտոք, այդ ինչ համեղ էր,
Ես այդ անակ կբերեմ, պատարակախ կբերեմ, չմտածեք։ Ես գործը հանգիստ է սիրում։ Մեջ հաճույքով ես ամբողջ կտոր կթաթախեի կուտեի, հետո կանցնեի տոլմայի, բայց հիմա դրա ժամանակը չի։ Գիտեմ ոնց նկարագրեմ, կարմիր բողկով այնքան համեղ կլինի, կարմիր բողկով, սպիտակ բողկով, բերեմ մի ադդանակ պատարակաղով սիրում, կտրատեմ, ուտեմ ու անցնեմ առաջ։ Ուտեմ ձեզ համար, որովհետև առանց դրա չի լինի, հլը ուզում եմ միջուկը տեսնեք, ինչ նուրբ միջուկ ունի։ Իհարկե նշանակություն ունի, որ տեսակի մսով եք պատրաստում, տավարով էլ պատրաստելից փապկամիսը վերցրեք, շատ ավելի համեղ կլինի, ու այս տեսակ տոլման հենց այսպես չոր չեք ուտելու, թաթախելու եք հյութի մեջ, շնորքով ու կուլ եք տալու։ Կարող եք ծամել հետո կուլ տալ, շատ համեղ է, այնքան նուրբ տոլմայ է։ Գանե ջան, անչափ շնորհակալ եմ, սա ինձ թվում է եզրափակիչ գնացող բաղադրատոմս է, ով ինչ ուզում է ասի մեր հայկական ուտեստներին, մնացած ուտեստները շատ հաց ու պանիր պետք է ուտեն հասնելու համար, շատ համեղ էր, դեռ շատ բաղադրատոմսեր կան, ասել եմ շարունակական է լինելու սա, որովհետև այդ քանակությամբ արդեն կարդում եմ բաղադրատոմսը, համեղությունը հասկանում եմ, անտեսել չեմ կարող, բայց սա այս ամսվա մրցույթի հետ է կապված, այնպես որ շարունակեք բաղադրատոմսերը contact@hegine.com, ուղարկում եք, համտեսում ենք, ընտրում ենք, շատ ժամանակ չի մնացել։ Բոլորիդ շնորհակալ եմ, դիտեցիք, միացաք, հիմա թողեք հանգիստ հաց ուտեմ, ինձ այսօր հասնում է, թաթախեմ, սիրուն, մի նեղվեք, որ ձեռքով մեկ-մեկ ուտում եմ, ձեռքով լպստում եմ, ոչինչ, իմ տանն եմ, իմ ոնց հետ ուտում եմ, պատրաստեք փորձեք, անքան չլավներ, շատ սոված եմ, բայց շատ սոված չեմ, իրոք շատ համովա։ Սոված մարդուրը կտեղ։ Անքրոն, ուտես տոլմայիք։ Ձոլմա։ Հաչիք։ Այդ։ Հաչիք ուտում։ Այդ նոմ է։ You're welcome. Bert! Careful, Gennady.